դիմավորում է արդարություն դաշինքի պատգամավորներին Ստեփան Դեմիրճանի գլխավորությամբ։ Սիրելի Արտուր, բարև ձեզ, սիրելի գյուբրեցիներ, հանգիստ մնացեք, հանգիստ, մեր երիտասարդներին առաջարկում եմ քաշքի շուկներ չանել, ուղղակի անել վռնդել այստեղից։ Ուրեմն, սրանք վարչախմբի վերջին ճիգերն են, Ռոբերտ Քոչարյանը չի մնալուն, մինչև ապրիլի կեսը դա հեռանալու է, և բոլոր նրանք, ովքեր խանգարել են համաժողովական մեր շարժումը, պատասխանատվության են ենթարկվելու։ Ձեր ծածկել եմ իմ խաչը։ Լավ ուրեն ես միլիցեքը, հարգելի միլիցեքը, դրում է
Ես էլ ազարպ իրավապահ մարմինների աշխատանքը, ես էլ ես երկում էլ նախարար այն կոչում իրաց։ Սելու ժորով է, լավ բանի տեղնում բերեք, դոլերն էլ կպա ասկանում են, ովով է, քանի եք են, ինչ են, ել ես իմամ, ուզում եմ մի բան արձնել, լավ բաններ հայ մարդում, վայել է եսպիսի բան։ Այդ մարդիկ, որ նույնի շեն էլ պատկերասնում, թե իշկան մեր շամպայանցել մեր ժողովուրդը, որտեղից է եկել, ուր է գնում, ու ինչի կարող է ասնել, եկել են իրանց կեղտոտ, էժան մակարդակով ուզում են այս ժողովրդի արյունը պխտորել։ Ձել արյունակիստեր, դումում եմ ձեզ բոլորիտ, անգստացեք, որևէ ծայլ խնդրին չկա, մեր երեխաներին մեկի մյուսի դեմ անել, մենք երկիր ենք կարուցելու, իսկական երկիր, ու նրանց օրերը, հաշված է, ընդամենը, ամենահուշը ապրիլի 12-ին, խնդիրը լուծվելու է, հերիքերը բոլորը, արյունակիցներ, դինդերեք, պրոբլեմ չունեք այդ թմբկոցների հետ։